լավ եղանակ է գյուղում, քայլում ենք, վայելում եւ իհարկե ծանոթանում շիկահողցիների հետ։ Բարև ձեզ։ Այս գյուղի կանգառն է, հա։ Հա։ Հիմա ո՞ւր եք գնում։ Հիմա գնում եմ Կապան, մեր տուն։ Կապանից եք դուք։ Հա։ Ինչ եք անում Շիկահողում։ Երեխաներին եմ դասավանդում։ Ոչ միայն Շիկահողում, նաև Սրաշենում։ Ամեն օր գալիս գնում եք։ Այո։ Իսկ երեխեքի հետ ստեղ հեշտ է շփվելը Շիկահողցի Հա, երեխեք։ որովհետև ինձ թվում է գյուղի երեխեքի մեջ դեռ կա այն ամեն Մաքրությունը։ պարզությունը, մաքրությունը, որ հնում հին երեխաների մեջ կար։ Հիմա իրանց հետ իմ համար կոնկրետ ավելի հեշտ է աշխատել, քան քաղաքի դպրոցում։ Այստեղի երեխաները չեն ուզում այստեղից գնալ։ Ինչու։ Իրենց Զգում են, որ նպատակը, կարևոր այո, առաքելությամբ իրենց է այստեղ։ նպատակը այն է, որ իրենց գյուղը ավելի շենացնեն, ավելի ծաղկացնեն։ Իրենց համար շատ մեծ նշանակություն ունի ամեն մի թիզ հողը։